Այսօր Նարմենիա TV-ի եթերում ճանաչենք մեզ հաղորդաշարի շրջանակներում այսօր կզրուցենք Հայկյան միաբանության հիմնադիր Քուրմ Միհր Հայկազնու հետ։ Բարև ձեզ Քուրմ Միհր, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Քուրմ Միհր, այսօր ուզում եմ միասին զրուցենք, թե ովքեր են հայերը, հայկազունիները եւ որտեղ են դրվել հայի հավատքի հիմքերը։ Ուրեմն, երբ որ ասում ենք հայկազունիներ, ընդհանրապես դա խոսքը գնում է արևի զարմի մասին։ Հայկազունների ընդհանրապես հայերի օրանը ինքեղել է հայկ։ Իսկ հավատամքը, ուսմունքը, որ հիմք է դրվել է տարոն աշխարհում, տարոնից է դուրս եկել հիմնական տարոնում եղել են, ասենք, քրմերը, իմաստունները, արքաների միջոցով։ Հետ գնալով պատմության, այստեղ հարց է առաջանում. Ինչ է արևապաշտությունը, ինչպես է այն ձևավորվել։ Ուզում եմ այսօր նաև խոսենք զոհ մատուցելու այդ սովորույթի մասին։ Արդյոք հայկազունիները զոհ մատուցել են ընդհանրապես։ Ուրեմն, արևապաշտություն, երբ որ մարդիկ լսում են, իրենք կարծում են, որ պետք է երկրպակեն արևին, աստղին, բայց այդպիսի բան գոյություն չունի։ Արևապաշտություն դա կնշանակի կենաց լույսի հիմքը, այդ զորության մշակույթ, գյանքի մշակույթ, բնական երևույթների մշակույթ։ Այսինքն դա, երբ որ արևապաշտություն եք ասում, ինքը բարձր քաղաքագրտություն է։ Քաղաքագրտության մեջ չկա այդպիսի բան, որը մարդը ինքը ձունգի կա և երկրպակի ինչ-որ աստղի։ Իհարկե, արևը դա կենսադու է, կյանք է տալիս, դա ոչ մի խոսք, բայց մեր մոտ, հայկազունների մոտ, երկրպակության կամ խնդրանքի կամ, չգիտեմ, աղոտք, այդպիսի բան գոյություն չունի մեզ մոտ։ Մենք ունենք ծոներ, պարապանումներ, երկեր, մեր մոտ աղոտք չկա, մեր մոտ հայր, մայր, այդպիսի բաներ չկան աղոտքների կամ ծոների մեջ։ Իսկ արևապաշտության համար, ընդհանրապես, ասենք դա կենաց լույսի պաշտամունք է, պաշտոն, որը հիմքերից է երյակ խորուրդը, բարի խորուրդ, բարի բան և բարի գործ։ Արևապաշտության մեջ մենք ունենք տարբեր բաներ, ունենք, ասենք, դիցաբանություն ունենք մեր ուսմունքում, հայկյան ուսմունքում, արևապաշտության մեջ, որը բավականին ծավալուն բան ունի, ամեն մեկ դիցը ունի իր մոլորակը, իր բույսը, իր յուղը, իր խորհրդանիշը, իր աստղը, ունի իր դարբեր այդ պատկերացիք դուք, չէ՞, բոլորը։ Եվ դիցերը իրենք ամեն մեկ դից ունի, ոնց որ ասած, քո մարմնի վրա հադուկ տեղեր։ Նաև դիցերը, հիմա ես մի հատ էլ ընդհանուր բացատրեմ, որ դիցը իմանան ինչ է։ Երբ որ մենք արևապաշտության մեջ ասում ենք արարիչ, դա կենաց լույսն է, այսինքն ամբողջ դիեզերքում գոյությունն է այդ զորությունը։ Երբ որ ապրում ես, դա արարիչ քո մեջ է, դու ես արարիչը։ Մեր մոտ չկա գրոնների նման մուրուկով սպիտակ հակազ մեկը նստած վերև, այդպիսի բան գոյություն չունի։ Ընդհանուր այդ զորությունը, այդ դիեզերքի, արարիչը ամեն ինչի մեջ կա, ամեն ինչի մեջ արարիչը կա։ Այդ որ մենք ապրում ենք, արարիչը մեր մեջ է, մենք ենք, այդ զորությունը մեր մեջ է։ Դրա համար դիցերը արարչի յուրահատկություններն են, ճարակումներն են, դրսևորումներն են, այսինքն որակներն են։ Դու դրսևորվում ես քաջությամբ, արիությամբ, կամքով, առնականությամբ, դա վահակն է։ Ասենք դրսևորվում ես, ասենք, մայրության, բդղապերության, քեղեցկության, դա, ասենք, անահիտ դիցամայրն է։ Եվ ընդհանրապես հայկյան ուսմունքում, արևապաշտության մեջ, մենք աստված աստվածներ չունենք, դա չի, ընդհանրապես կապ չունի հայկականի հետ։ Մենք ունենք արարիչ, որը ես ասի, թե ինչ է ինքը, այդ կենաց լույսն է, այդ հիմքն է, այդ հուրն է, զորությունն է, և ունենք դիցեր, դիցերը ինքը արարչի յուրահատկություններն են, ճարակումներն են։ Այսինքն այդ դիցերը քեզանից դուրս չպետք է փնտրես, դրանք բոլորը քո մեջ են։
դա արդեն երբ որ քեզանից դուրս ես փնտրում, դա արդեն լինում է կրոն, լինում է, չգիտեմ, կրաբաշտություն, լինում է, չգիտեմ, այլ ինչ որ անհետեթ բաներ է լինում։ Խոսենք բաշտել ինչ կնշանակի։ Ուրեմն բաշտելը իրենք խառնած են, մծուցած են երկրբակելու իմաստով։ Բաշտելը ինքը բաշտոնն է, դա կնշանակի քաղաքագրտություն, մշակույթ։ Իսկ երկրբակությունը այլ բան է, որը հայկազունների մոտ չի ընդունվում երկրբակություն։ Ոչ մի բանի հանդեպ։ Խնդրում եմ մի փոքր նաև անդրադառնալ զոհ մատուցելու այդ սովորույթին։ Զոհ մատուցելը, զոհը եւ արյուն հանելը ընդունված չէ հայկազունների մոտ։ Մենք զոհաբերում ենք մեր ժամանակը, մեր գումարը, ասենք մեր գումարը զոհաբերում ենք աղքատի, սննդի ձևով, հագուստի ձևով, մեր ժամանակը զոհաբերում ենք մեր ընկերոջ օգնելու կամ ինչ-որ բան անելու համար։ Մենք կարող ենք զոհ մատուցել սրբազան կրակում, ադրուշանում, խնգի ձևով, անուշահոտ բույսերի կամ վարդերի ձևով։ Իսկ արյան զոհաբերություն, մենք ունենք մի արյան զոհաբերություն, հայրենիքի պաշտպանություն, միայն։ Կարող ես գնալ վիրավորվել, զոհվել հայրենիքի համար, դա իսկ արյան ինչ-որ բան է, միմիան։ Մենք ընդհանրապես չունենք այդպիսի ծես կամ այդպիսի երևույթ, բացառվում է, չկա, հայկազումների մոտ չկա, բայց Հայաստանում ընդհանրապես եղած է այդպիսի բաներ, իսկ արշագունների մոտ եղել է, մյուսների մոտ եղել է, բայց հայկազումների մոտ դա բացառվում է։ Քուր Միհր, ձեր խոսքում բազմաթիվ անգամ նշում եք, որ մենք հայկ նահապետի զարմերն ենք եւ այդ պատճառով կոչվում ենք հայկազուններ։ Արդյոք հայկազուն լինելն է եղել պատճառը, որ մենք այդքան նվաճող ենք եղել։ Միթե հայկազուն լինելը ինչ-որ գիտակցական մակարդակ է, արդյոք ներկայումս մարդիկ կարող են կոչվել հայկազուն կամ լինել հայկազուն, դրա համար ինչ-որ գիտակցական մակարդակ է պետք։ Դեսեք, հայկազուն լինելը դա թյուրին բան չի, որովհետև դուք ասում եք գիտակցական, պետք է մարդ ինքը աշխատի, կերտի ինքիրը։ Դա, ասենք, հայկազուն լինելը այդ ազնվական այդ մագարտակն է, դասն է։ Հայկ նահապետ ասելով, մենք երբ որ ասում ենք հայկի զարմ, հայկազուն, ժողովուրդը այդ ինչ-որ պատմություններ են պատմում, հայկը Բելինն է դահարեց, բան, այդպիսի բան գոյություն չունի ընդհանրապես։ Եվ գնում եք այդ թվականները, որ դրվում են, որ հայկը Բելինն է դահարել, դա Սարգոն Ագադացին հետահարում է Լուկար Զաքեսին, այնտեղից է բերված այդ պատմությունը։ Իսկ հայկ, որ ասում ենք, որ մեր նախնին, մեր նահապետ, հայկը ինքը ընդհանրապես տակտակիդական բանով ինքը արևի խորուրդ է։ Եթե որ մենք ասում ենք հայկազուն, այսինքն հայկի զար, նաև ասում ենք արևորդի, այսինքն երկուքն էլ ինքը գրեթե նույն իմաստ ունի, բայց արևորդին ինքը այլ իմաստ ունի, ինչպես որ ասի, արևգնունքի եւ բանի ժամանակ դա լինում է։ Այ երբ կարող են իրականացնել հենց արևգնունքը։ Ուրեմն արևգնունքը մեր մոտ մշակույթում, մեր հայ ազգային մշակույթում եղել է փոքր տարիքից սովորացնում էին, հասնում էին որոշ գիտակցության, որոշ գիտելիքներով ոչտված, եւ այնտեղ արևգնունք էին անում։ Արևգնունքը ինքը նույն Միհրի գիտակցությունն է։ Մինչ եթերի վերադառնալը նախազրույցում մենք զրուցում էինք թուխ մանուկների մասին եւ այժմ նաեւ ոչ միայն ինձ, այլ նաեւ վստահ եմ հեռուստադիտողին հետաքրքիր է, թե ինչ է թուխ մանուկը եւ հայկազունիները երբ կարող են արև կնունք ստանալ։ Դեսեք, թուխ մանուկը ընդհանրապես եղած է հայկական դպրոց։ Նախկինում հայկազունների մոտ, այսինքն հայերի, երբ որ հայկազուն եմ ասում, դա հայեր է, առանձին ինչ-որ մի հատ խմբակցություն չի։ Ուրեմն 7 տարեկան Արուզավակը ինքը սկսում էր սովորել մինչև 21 տարեկան, ասենք այդ շրջանը ուներ ինք։
3 անգամ 7-ը։ Երբ հասնում էր ինք այդ իր երիտասարդ այդ տղամարդու այդ տարիքին եւ ինքը օժտվում էր, սովորում էր այդ գիտելիքներով եւ այդ բաներով, ուրեմն ինքը դառնում էր լավ գիտակից, լավ պայծառ։ Քրմերը այդ օրը իրեն տալիս էին հադուկ ծիսագադարությամբ գոդի, որ ինքը այր է, ասենք տղամարդ է ինքը արդեն։ Այդ մենք ունենք նորայր անուն։ Այդ օրը, որ ինքը ստանում է այդ գոդին, ինքը դառնում է նորայր, նոր այր, ասենք տղամարդ է ինքը։ Եվ այդ օրը, որ ինքը պատրաստ է, իրեն արև գնունք են տալիս քրմերը։ Ինչի համար արև, երբ որ ինքը արև գնունք է ստանում, նոր ինքը կարող է կոչվել արև որդի։ Հիմա մենք բոլորս ասում ենք արև որդիներ ենք, բայց իսկական արև որդին ինքը պետք է ստանա արև գնունք։ Այսինքն ինքը պետք է հասնի Միհրի գիտակցության։ Ինչի համար են գնունքը, արև գնունքը վարդայուղով իրենք հաստատում են։ Այսինքն դվյալ անձը ինքը ունի բավականին գիտելիք, ինքը արդեն այդ պայծառության, այդ իմաստության հասած տղամարդ է, այր է, քրմերը հաստատում են դա, գնքում են, որ ինք Միհրի գիտակցության է հասել, ունի բավականին եւ ռազմական, եւ ցանկացած, ասենք, գիտելիքներ։ Արդյոք հայկազունիները այս տարածաշրջանում մեծամասնություն են կազմել, թե այլ կրոնները ավելի շատ են գերակշռել։ Իհարկե, հայկում, հայկական լեռնաշխարում հայկազուններ են եղել։ Միայն։ Իհարկե, հետագայում եղել են որոշ ներտապանցումներ։ Այն հավատքը կամ ուսմունքը, որը որ դավանել են հայերը, ավելի վաղ ծագում ունի։ Արդյոք մեր հարևան երկրները մեր հավատքից ինչ որ տարեր ունեն իրենց կրոնների մեջ։ Ուրեմն ասեմ, բարսկական զրադաշտական կրոնի առաջվա մազդեականությունը եղել է մեր հայյան ուսմունքի աղանդը։ Այսինքն, մինչև այսօր եւ զրադաշտականության մեջ պահպանված են հայյան ուսմունքի հիմքերը։ Իսկ կան ինչ-որ բարեր, ապացույցներ, գնա։ Բարեր, գիտեք ինչ կա, հայյան արևաբաշտության մեջ մենք ունենք երյակ խորուրդ։ Երյակ խորուրդները մեր մոտ կան, իրենք դա նաեւ որոշ բաներ կա Միհրի հետ կապված, Միհրականության հետ կապված։ Երյակ խորուրդում մենք ունենք բարի խորուրդ, այսինքն քո արևաբաշտության մեջ պետք է ունաս դու բարի խորուրդ, քո մեջդ բարի պետք է լինի, խոսքդ բարի պետք է լինի եւ քո գործդ բարի պետք է լինի։ Այս երյակ խորուրդը պահպանված է զրադաշտության մեջ։ Կան այնտեղ մի քանի նաև հայկական գրապարով, մեր հայկյան լեզվով, այսինքն պահպանված ավեստայի մեջ։ Օրինակ Յաշտ, որ ասում են իրանք, Անահիտա Յաշտ, որ ասում են, դա այդ Յաշտը մաքուր հայկական բառ է, որը կոչում է ծոն, զոհ, այսինքն ոչ թե արյան զոհ, ծոնել, ծոնի միջոցով, ասենք ոնց որ ասած, զոհ մատուցել։ Այդ ձև է, դա մաքուր հայկական բառ է, որը հաշտը ունի երկու ձև, կա հյով, կա հիով։ Եվ կան շատ բարեր կան, որ ասենք այդ ավեստայի մեջ պահպանված է։ Կան ուրիշ տեղեր էլ պահպանված հայկական բարեր կան, բայց հիմնականում, քանի որ բարսիկները իրենց հավատքը մեր հավատամքի արևաբաշտության աղանդն է եղել, դրա համար բավականին բան են տարել իրենք, պահպանել են իրենց մոտ։ Իհարկե, զրադաշտականությունից հետո արդեն դարձավ կրոն, եւ ընդհանրապես կրոնը կապ չունի մեր ուսմունքի հետ, մնացել է այդ մի քանի այդ հիմքերը եւ այդ Ադրուշանի հետ հարաբերվելու որոշ բաներ կան, դա էլ փոխվել է իրաց մոտ, բայց մեր մոտ պահպանված է։ Թերևս մեր զրույցը շարունակելով, քուր Միհր, կուզեմ ավելի ամփոփ պատասխանեք, ի վերջո ովքեր են հայկազունիները եւ որտեղից են սերում նրանք։ Խոսենք մեր մասին։ Մեզ հավասար ժողովուրդներ են եղել են։
մենք չասենք, որ մենք ենք եղել ու վերջ։ Այդպիսի բան չկա, պետք է հարգել մարդկությանը։ Իհարկե, հայ գազունները տվել են մարդկության գիտելիք, լինի աստղագիտություն, լինի բժշկություն, լինի տարբեր-տարբեր։ Այսինքն, մենք չենք ուզում, մենք մեզ մի հատ այդպես սարկել չգիտեն ինչ, դա չի կարելի այդպիսի բան։ Եվ շատ տարածված է այս բանը։ Հայ գազունները եղել են շատ հին, հայեր եղել են շատ հին, հնում արդեն իրենք ունեցել են այդ գիտակցությունը, այդ ասենք բնության հետ հարաբերվելը, աստղագիտության հետ, բժշկության հետ, այդ բոլորը հնում եղել է մեր մոտ, համեմատած այլ ժողովրդների, այլ քոչվորների, ասենք հետ եթե համեմատենք։ Մենք եղել ենք բնիկ, եղել ենք այս տարածքում, հայկում, ոչ մի մոլորակից, որ այդպիսի ինչ-որ անհետետություններ են պատմում, եգել են, պատվաստել են, արել են, չգիտեմ ինչ են արել, այդպիսի բաներ գոյություն չունի։ Հայերը իրենք են արարել, իրենք էլ հիմնել գիտությունը, գյուղատնտեսությունը, մետաղի հետ կապված, ցանկացած մշակույթի հետ կապված։ Դժբախտաբար շատ բաներ կա, որ վերացվել է 1700 տարի, բայց մենք պահպանված ունենք մեր ցերկիտակ, պահած ունենք մեր ցերկիտակ։ Մենք ունենք մադյան, որը գոչում է հավիտյան խրատ, դա եղել է հայ գազունների մադյանը, քիրքը, որը պահպանված է, ամբողջ համագարկը ուսմունքի արևապաշտության պահպանված է, ոչ մի բան, ասենք, կորցնված չէ կամ բան չէ, իհարկե բնաջնջեցին, վառեցին, բայց մեր քրմական տոհմերի մոտ դա պահպանված է բոլորը։ Ձեր խոսքում նաև նշեցիք, որ շատ կարևոր է տիեզերքի հետ կապ հաստատելը, այ ինչ գիտակցական մակարդակ պետք է ունենա հայ գազունին, որպեսզի կարողանա տիեզերքի հետ կապ հաստատել։ Տեսեք, տիեզերք ասելով ոչ մեգա այնտեղից պիտի գա, կամ ոչ մեկ այստեղից պիտի գնա։ Մենք տիեզերքում ենք արդեն, մեր արեկակնային համագարկը տիեզերքում է, այլտեղ չի։ Տիեզերքի հետ կապ ասելով ուղղակի զուտ գիտական, աստղագիտական, և դա է, ուրիշ բան չկա։ Ամեն ինչը երկրի վրա է, այստեղ է։ Այստեղ են արարում, այստեղ են հիմնում, այստեղ են ստեղծում։ Կան կրոնների կամ ինչ-որ այլ ուսմունքների մեջ, որ ուզում են ինչ-որ խորհրդավոր բաներ այսպես ժողովրդին կերցնեն, խայց տան։ Չկա այդպիսի բաներ։ Ամեն ինչ կապված է բնության հետ, գիտության հետ, հայկական ուսմունքում, այլ կրոններում ես չեմ կարող ասել։ Իսկ ձեր կարծիքով հայերը կարող են վերադառնալ ի սկզբանե իրենց դավանած հին ուսմունքին։ Տեսեք, ուսմունքը հին չի կարող լինի։ Ասենք մարդկային, հա, մարդկային արժեքը հին ու նոր չկա։ Տեսեք, ժողովուրդը պատրաստ չէ։ Կան ժողովրդի որոշ մաս, իրենք պատրաստ են, իրենք արդեն եկել են հայկական միաբանության այդ ընտանիք, իրենք այնտեղ սովորում են, աշխատում են իրենց վրա, իսկ մեծամասնությունը ժողովրդին դեռ ինքը պատրաստ չէ, ինքը սիրում է հեքիաթ, իրեն հեքիաթ պատմես, ինքը լավ զգա և այնտեղ վերջագետ։ Իսկ հայերի մոտ, հայ գազունների մոտ, պիտի դու աշխատես քրտնաջան քո վրա, պիտի կերտես քեզ։ Մենք երբ որ ասում ենք գնունքը, արև գնունքը, այ դու պիտի քո այդպես ասած ճագերտների նախքին կյանքդ պիտի մեռնես, նորից ծնվես, պիտի մեռնես, նորից ծնվես, այսինքն պիտի ծնվես կույսից։ Ինչ կնշանակի կույսից? Կույսը իսկ մաքրություն, այսինքն նախքինում դու ինչ արարքներ ես արել, ինչ գրեմ ինչեր ես արել, դու դա թողնում ես, դու ծնվում ես նոր կյանքով։ Այդ խորհուրդներ ենք մենք տալիս, ասում ենք ծնվում է անահիտ ծիծամորից, միհրը ծնվում է անահիտ կույսից։ Կան որոշ բաներ վերցուցած են այդ խորհուրդները, բայց դա խորհուրդներ են, ոչ թե ինչ-որ ուղղակի կապեն ինչ-որ բաների հետ, հասկանում եք, դա մաքրություն է։ Եթե որ մենք ասում ենք սուրբ, նույն մաքրությունն է դա։ Եթե որ ասում ենք սրբազան, դա նշանակում է մաքուր, արժեքավոր։ Մեր հայկական դոմարը կոչվում է սրբազան դոմար։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, քուր մի հրմարտիկ ինչպես կարող են կապ հաստատել ձեզ հետ։
Ուրեմն մենք ունենք ցանցում Facebook-յան էջեր ունենք։ Հաջախ մենք այդ որոշ գովազդային այսպես հրավերի նման բան եք տնում, որ ասենք հայերը եթե ցանկանան անդամակցեն հայկյան միաբանության։ Իհարկե միաբանություն ունի իր պայմանները, մենք ամեն մարդ չենք ընդունում, հա՞, պիտի ինքը լինի հայ, ինքը չպիտի, ասենք, կա մեզ մոտ, այնտեղ կրոնական, կուսակցական, չգիտեմ ինչեր, մեր մոտ չի թույլատրվում այդպիսի բաներ, մեր մոտ գալիս են, սովորում են ազգային մշակույթ, հայկականություն։ Մենք ունենք, էջերը ունենք, բոլորը գիտեն, ցանկացողները կարող են դիմել, մենք ունենք պայմաններ, եթե իրենք համապատասխանում են այդ պայմաններին, իրենք կարող են այս ընտանիքի անդամ դառնալ և այնտեղ սովորել։ Այնտեղ սովորում են շատ բաներ, արևաբաշտությունից, տոմարից, մոգություն, մոգություն չհասկանալ այլ բան։ Ինչու՞ չէ մեր ազգային երկը, պարը, իհարկե հայկական մաքուր ձևով, իր մաքուր բացատրություններով և տարբեր-տարբեր գիտելիքներ, կենցաղի հետ կապված, չգիտեմ, աստղագիտության հետ կապված, տարբեր բաներ կարող են մեր մոտ սովորել։ Շնորհակալ ենք ձեզ բովանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում ճանաչենք մեզ հաղորդաշարի շրջանակներում զրուցում էինք հայկյան միաբանության հիմնադիր Քուր Միհր Հայկազունու հետ։ Կհանդիպենք։